Ողջույն հարգելիներ, ձեզ հետ Գրիգորն է, շարունակում ենք Python դասընթացը, այսօր կխոսենք Python casting-ի մասին։ Ճիշտ ասած չգիտեմ այն ինչպես հայերեն թարգմանել, սակայն կհասկանաք ինչ է դա նշանակում, ինչ ենք անում։ Ուրեմն որոշում ենք փոփոխականի տեսակը։ Կարող է լինել ժամանակ, եթե պետք է որոշել փոփոխականի տեսակը, դուք այն կարող եք անել casting-ի միջոցով։ Python object-oriented ծրագրավորման լեզու է, ուստի կլասերի միջոցով մենք կարող ենք որոշել տվյալների տեսակները, որոնք իր մեջ ներառում են նաև primitive տեսակները։ Casting-ը օգտագործում են օգտագործելով constructor-ը, օրինակ ունեք integer, այսպես երկու փակագիծ constructor-ը, որը այս ձևավորում է integer-ը, այսինքն ամբողջական թիվը float թվից, կամ եթե նրա մեջ կա տողային արժեք, որը ներառում է թիվ։ Կա ուրեմն նաև float constructor-ը, որը ձևավորում է float կետով թիվ, կարող է ձևավորել ամբողջ թվից, կարող է ձևավորել նաև string-ից, տողից։ Եվ մյուսը ester string-ը արդեն, որը float-ից եւ integer-ից կարող է սարքել, ուրեմն տող։ Բերեք հիմա օրինակներ, բերենք այսպես ջնջենք, ուրեմն գրենք x-ը հավասար է int, մեջը գրենք ինչ 1, control d անենք մի քանի հատ, տակ y-ը հավասար է 2.8, հիմա դուք ամեն ինչ կհասկանաք, եւ այսպես կարող ենք ուրեմն այսպես անել print, տակ print x, control d, y եւ z, պահպանել այն, եւ ինչ անել, ինչ ասում, մենք այն կները կպահպանեցինք, թե ոչ, ա այստեղ z, x, y, z, cls, ահա տեսնում եք 1, 2, 3, integer-ից սարքեց integer, float-ից թողեց 2-ը, float-ից թողեց 2-ը եւ այս տողից սարքեց 3։ Կարող ենք նույնը անել ուրեմն float-ով, այստեղ ընդամենը փոխել float, float եւ էլի float։ Կարող ենք այստեղ տողը գրել այսպես, եւ ինչ անենք, control s եւ ստուգենք, ահա integer-ը սարքեց float թիվ 1.0, 2.8 float է, հենց float-ն է, եւ մնաց ինչը 3.3-ը, տողը սարքեց թիվ։ Նույն ձև կարող ենք ուրեմն ինչ անել, գրել str string, այսինքն սարքենք string։ Հիշեցնեմ, որ ես ձեզ հետ նաև սովորում եմ, հնարավոր է ինչ-որ բան սխալ ընթանա, եթե գիտեք ինչն է սխալ, ապա անպայման նշեք։ Սա ուրեմն սարքեց տող, ինչպես մենք կարող ենք համոզվել, այստեղ գրելով print, ուրեմն print type x, print type x, control s, ահա class string, այսինքն մենք սարքեցինք տող, հուսով եմ ամեն ինչ հասկանալի է, չենք մոռացում տարածել եւ բաժանորդագրվել։ Շնորհակալություն, հաջողություն։